Բարև բոլորին ժողովուրդ ջան, այսօր ես ձեզ ցույց եմ տալու նոր update-ը ու մի քանի նաև լայֆհակեր, նոր update-ն է եկել Minecraft-ի Sulfur update-ը, Sulfur Cubes, Minecraft 1.26.32-ը հիմա ամենանորն է, հիմա ես հենց հիմա խաղում եմ այդ վերսիաներում ու եկեք ձեզ ցույց տամ նոր update-ը։ Նոր update-ի մեջ ավելացրել են շատ ու շատ հետաքրքիր բաներ։ Ամենալավ բաներից մեկը, ամենահետաքրքիր, ստեղ էս է։ Հիմա դուք կասեք՝ էս ինչ է։ Ու հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչ է էս։ Վերցնում ենք մի հատ սրանից ու գնում ենք իրան։ Ու ոնց որ կարաք տեսնեք, ինքը սովորական mob է իրա համար, որը ոնց որ թե նորմալ mob լինի, նոր mob-ն է։ Բայց եթե վերցնենք օրինակ ինչ-որ մի բլոկ, օրինակ, եկեք գտնեմ մի հատ էս բլոկը։ Ահա, օրինակ էս, դնենք իրա մեջ, ինքը դառնում է գնդակ։ Հա, ինքը դարձավ գնդակ։ Էս mob-ը ունի տարբեր բաներ, օրինակ էս սրանով ինքը շատ լավ թռնում է հեռու, մնացածը չեմ հիշում ինչ պետք է ոնց էր։ Ահա, գնդակ ինքը դարձավ։ Իսկ բլոկը եթե ուզում եք իրա մեջից հանեք, վերցնում ենք ընդամենը մի հատ մկրատ ու հանում ենք ու դալի դարը։ Այն շատ հետաքրքիր բան են ավելացրել, որ արդեն կարանք սենց բաներ անենք։ Հույս ունեմ այս վերսիան այդ ավելացած է։ Օրինակ, ահա, սենց դնում ենք էսի։ Ու պայթում է էսի, մի քիչ ժամանակ է մեզ տալի, որ փախնենք։ Ну, էս կարելի է օգտագործել։ Էս կարելի է օգտագործել շատ հետաքրքիր։ Մի հատ սրան կապեմ էս Happy Ghast-ից ու ձեզ ցույց տամ ինչ կարելի է սրանով անել։ Արի մոտիկ։ Ոյ։ Սենց պետք է լիներ։ Շորտ փաստորեն Bedrock-ում դեռևս չեն ավելացրել։ Հնարավոր չի էս անել, որովհետև Java Edition-ում, այսինքն կոմպի Minecraft-ում հնարավոր է էս մոդին, էս երկուսով սարքել ատոմային ռումբ։ Լավ, դե եկեք սրան տրակցնենք, դե չկա, չկա։ Դե չկա տրակցնենք բանը։ Իսկ էս սրան լավ։ Նաև եկեք ձեզ ցույց տամ նոր բանը, ինքը գեյզերը։ Վերցնենք լավա, էսի։ Մեկ էլ որ բլոկներ էդ։ Էդի, էդի, որ բլոկներ ուրա գտնեմ։ Ես ներվերս արդեն կերավ։ Մի հատ ես սրան սպանեմ։ Շնորհակալություն։ Так, գտնեմ այդ բլոկը։ Մինչև մանեմ գալի, կասեմ, խնդրեի դնեք լայք ու բաժան թե գրվեք ալիքին։ Ժողովուրդ, պարզվում է, այս էքսպերիմենտի բաժնում, այս հատվածում էսը, պետքա սաղ միացնենք, որ այդ բլոկը լինի ու կարենամ ցույց տամ ձեզ։ Արդեն քանի որ միացրեցի, եկեք մտնենք ու ցույց տամ ձեզ։ Ինչ որտեվ 10 ժամ ընկածման եմ գալի ու չգտա։ Ոչ թե որտեվ քյոռ եմ, այլ որովհետև չկա։ Այդ պետքա միացնենք, որ լինի։ Նոր վերսիաների տարբեր բաներ։ Որ եկեք այս բացի աշխարհը։ Դե ինչ ժողովուրդ ջան, խնդրեմ, արդեն աշխարհը բացեց, եկեք արդեն փորձեմ գտնեմ այդ, բայց վերջ։ Եկեք սկսենք արդեն էսի սարքելը։ Սենց պետք է անենք։ Լավան կլցնենք ստեղ, սիռան դնում ենք ստեղ, ոյ։ Ու հիմա պետքա որ երբ որ դնենք մենք ջուրը ստեղ, ինքը սենց ուժեղ գեյզեր լինի, կամ էլ այս մի բլոկը չէր, այն մյուսն է։ Այս մեկը չէ, այս մեկը պետք է դնի։ Այս ակտիվնի CRM պիտի դնի։ Ահա։ Հիմա նայեք, երբ որ էսի դնում եմ, ինչա լինում։ Դե ինչ, պատրաստ եք։ 3, 2, 1, լայքեր դրեք։ Լինում է սենց շատ թավես գեյզեր, շատ շատ տեղեր կարանք օգտագործենք, շատ շատ բաներ կարանք սարքենք սրանից, եկեք մի հատ ես սենց ու ավելին ասեմ, ինչքան շատ ջուրը վրան լցնեք, այդքան ավելի բարձր ինքը կլինի։ Ու նաև եթե դնեք մագմայի բլոկ, այսինքն դնեք, ուրա մի հատ գտնեմ, ժողովուրդ ջան։ Եթե դնեք այս բլոկից, այս մագմայի, ինքը ռանդոմնի ժամանակին է տենց անելու։ Հիմա եթե լցնեմ, չգիտեմ, կարող է մի քանի րոպե սպասեմ, տենց լինի, կարող է մի 10 րոպե սպասեմ, բայց ռանդոմնի էլի տենց բան է անելու, մի քանի վայրկյանով։ Բայց էլի շատ հավեսին էֆեկտ է էսի։ Իսկ եթե դնենք լավան, ինքը շարունակական գեյզեր է անելու։ Ժողովուրդ ջան։ Ահա, տեսեք, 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 փոխության բացում։ Ոյ, սիրտս կայնավ։ Տեսաք, ժողովուրդ ջան։ Ռանդոմնի ժամանակին եղավ։ Իսկ էս լավան որ դնում ենք, ընդմիշտ սենց է լինում։ Ժողովուրդ ջան, ասել դե ասեցի արդեն, ու նաև ամենակարևոր բաներից մեկը իմ համար։ Արդեն Minecraft-ի աշխարհները կարակ էքսպորի վրա, չգիտեմ, մի խոսքով կարակ գցեք ֆայլը ձեր հեռախոսների մեջ։ Նենց որ էդ էլ է շատ լավ բան, որովհետև մեր սերվերը, եթե հիշում եք, դրանով շատ լավ կլինի բացել ու հեշտ։ Նաև ասում են, որ նաև ժողովուրդ ջան, ասում են, որ նոր Minecraft-ը, հեսա բետա տեստ Minecraft-ի մեջ արդեն լինելու է cushion, այսինքն նստելու հարմարանք։ Դուք կարաք էդի դնեք լուբոյ տեղ, նստեք այդ cushion-ի վրա, շատ հետաքրքիր բան է։ Ժողովուրդ ջան, ես արդեն գտնում եմ իմ աշխարհների ցանկում ու ստեղ հեռախոսի մեջ ֆայլը գցելու համար սխմում ենք reactivate, իջնում ենք ամենաներքևը ու էքսպորտիրված mir։ Խնդրեմ, սեղմում ենք ստե, էքսպորտիրված mir ու բացում է հեռախոսի ֆայլերը։ Ահա, օրինակ, ստեղ ներբեռնումներ ֆայլ պանակն է, սեղմում եմ դնել ու ինքը հայտնվում է այնտեղ։ Նու դուք կարաք որտեղ ուզեք դնեք, ինչի է այս լավ, որովհետև շուտով մեր սերվերը սրանով կարելի է բացել։ Հա, մեր սերվերը շուտով կբացվի։ Էքսպորտիրված արեց, արդեն հիմա հեռախոսի ֆայլերի մեջ կա այդ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ վիդեոներին։ Չմոռանաք դնեք լայքերը ու բաժանորդագրվեք ալիքին։